Պատմության ընթացքը վկայում է, որ յուրաքանչյուր պետություն եւ ազգան խորոշում է իր ապագան, իր իսկ ճանապարհի մեկնակետում։ Այնտեղ, որտեղ հրով եւ արյամբ կռում է իր դիմագիծը եւ կանխորոշում այդ դիմագիծը կրողների կենսունակությունը եւ տեղը պատմության էջերում։ Մեր ճանապարհը պատմություն է անվերջանալի պատերազմների եւ դիմակայության ընդդեմ փոշորագույնների եւ բռնապետերի։ Մեր պատումը ողողված է քաջայինների մարտերով հանուն կարևորագույնի, սեփական ինքնության պահպանման եւ ազատության։ Հազարամյա պայքարի հարյուրավոր էջերում առաջինը մարտն է հայոց զորում, որտեղ հայկյան նետը ուղենշվեց ազգի ամբողջ հետագա ուղին եւ դիմագիծը։ Քրիստոսից առաջ 3-րդ հազարամյակի կեսերին շումերական քաղաքակրթությունը ապրում էր իր անկումային շրջանը։ Քաղաքպետությունների միջև պայքար եւ իշխանության համար մարտերը հանգեցրել էին լրջագույն ճգնաժամի, որից եւ կարողացավ օգտվել պատմության թատերաբեմ բարձրացած Էլամի պետությունը։ Երբ Էլամի թագավորության բանակը դեռներից իջավ դեպի դաշտավայր եւ իր տիրապետությունը հաստատեց միջագետքի նկատմամբ, ստեղծված իրավիճակը բարդ դրության մեջ ներեց նաեւ հայկական լեռնաշխարհում տարածվող հայկական Արատայի քրմապետության տիրակալներին, որոնք, եթե նախկինում գործ ունեին ըստեյության միայն մասնատված շումերական քաղաքպետությունների, ինչպես նաև բավականին հեռու գտնվող Էլամի թագավորության հետ, ապա այժմ որպես իրենց հակառակորդ ունեցան ուժեղ և միասնական պետություն։ Առաջին մարտեր նոր ձևավորվող երկտերության դեմ հայկը մղեց դեռևս օժանդակ զորաճոկատի կազմում։ Խնդիրը մեկն էր՝ կանխել Էլամի առաջնորդի զավթողական նկարտումները եւ կասեցնել հայոց պետականության հարավում նոր եւ հզոր ռազմական միավորի ստեղծումը։ Արատայի տիրակալները որոշակի միջոցներ էին ձեռնարկել միջագետքի գրավումը թույլ չտալու համար եւ դատելով ստարկա տեղեկատվության ընթարացումից մեր ավանդական նախնի հայկ նահապետը եղել է հենց այն օժանդակ զորամասի հրամանատարը, որը շումերական քաղաքպետությունների բանակային համակարգերի կազմում մասնակցել է Էլամի թագավորության դեմ մղվող մարտական գործողություններին, իսկ դրանց անհաջող ավարտից հետո վերադարձել է Արատայի քրմապետություն, նախապատրաստելով երկիրը հարավից սպառնացող նոր վտանգին։ Այս ամենի լույսի ներքո պատահական չէր նաև Մեսլիմի կամ Բելի հետագա նկարտումները հայկական լեռնաշխարհի նկատմամբ, երբ, ինչպես հայտնում է Մովսես Խորենացին, Բելը վերջնագրային տեսքով պատգամավորներ ուղարկեց հայկ նահապետի մոտ և պահանջեց վերջինիս կողմից իրեն հպատակվելը։ Երբ Տիտանյան Բելը իր թագավորությունն ամենքի վրա հաստատեց, ապա իր որդիներից մեկին հավատարի մարդկանց հետ ուղարկեց հյուսիսային կողմը, հայկի մոտ, որ նա գահնազանդության և խաղաղության պապրի, դու ցուրտ սառնամանիքների մեջ բնակվիր, ասում է, սակայն տակացրու և մեղմացրու քո հպարտ բնավորության ցուրտ սառնությունը և ինձ հնազանդվելով խաղաղ ապրիր, որտեղ որ գաճես իմ երկրում բնակվելու, հայկը Բելի պատգամավորներին ետ է դարձնում, խստությամբ պատասխանելով։ Եվ այսպես, պատերազմը հարավի գերտերության դեմ իրողություն էր։ Ուստի հայերի առաջնորդն անցավ վերահաս հակամարտությանը պատրաստվելու։ Մովսես Խորենացին մեզ հայտնում է, որ հաստատվելով հայկական լեռնաշխարհում եւ իր ձեռքը վերցնելով երկրի ղեկավարությունը, հայկ նահապետը միաժամանակ անմիջապես էլ արագորեն ռազմական միջոցառումներ ձեռնարկեց եւ դրանցից գլխավորը հետախուզության գործունեության կազմակերպումներ, որը պետք է հակառակորդի մասին տեղեկություններ հայտներ և մարտավարական և ռազմավարական մակարդակում։ Տիտանյան Բելը զորք է ավակում նրա դեմ և հետևակ զորքի մեծ բազմությամբ գալիս հասնում է հյուսիս Արարատ երկիրը, Կադմոսի տան մոտ։ Կադմոսը փախուստ է տալիս հայկի մոտ, իրենից առաջ Արագավազ սուրանդակներ ուղարկելով, գիցած եղիր, ասում է, ով մեծը հյուսազունների մեջ, որ Բելը գալիս է քո վրա, անմահ քաջերով և երկնագեղ հասակով կռվող հսկաների հետ, և ես իմանալով, որ նա մոտեցել է իմ տանը, փախա և ահա տագնապահար գալիս եմ քեզ մոտ, ուրեմն շտապիր մտածել, ինչ որ անելու ես։ Մեսլիմը կամ Բելը, չհասնելով հաջողության հայերին հնազանդեցնելու հարցում, իր բանակային ուժերը բաժանեց երկու մասի և երկու առանձին զորասյուններով ներխուժեց Արատայի քրմապետության տարածք։ Դատելով ըստ ամենայնի, հայկը հիանալի տեղյակ էր հակառակորդին նաև այս շարժի մասին և արդյունքում ընդունվեց հիմնավորված որոշում հարված հասնել հակառակորդի զորասյուններից մեկին, գործել մինչև դրանց միավորվելը, ընդ որում հարվածը պետք է հասցվեր գլխավոր զորասյանը, որտեղ գտնվում էր նաև Բելը։ Միջագետքյան 50,000-անոց բանակը կազմված էր հիմնականում հետևակից։ Կիրառվող ռազմավարությունը ավանդական էր եւ լայն տարածում ուներ հարթավայրային այդ տարածաշրջանում։ Հետևակային ստորաբաժանումների այս մարտակարգը հետագայում ստանալու էր փաղանգ անվանումը։ Ֆալանգը դաստեյության վահանների հետևում թաքնված ծանր զինված ռազմիկների երկար շարք էր, որը ճակատային հզոր հարված էր հասցնում հակառակորդին, ճեղքում էր վերջին ստասավորությունը, մատնում էր փախուստի և դրանով հասնում էր հաջողության։
Այս մարտակարգը հաջող էր գործում ճակատային հարվածածներից, ինչպես ասացվեց, եւ հարթ տեղանքում։ Նախահայրը քաջատեղյակ լինելով միջագետքիների այս մարտավարության մասին կիրառման մեջ դրեց մի շարք հնարամիտ լուծումներ, մասնավորապես օգտագործվեցին մարտի վարման լեռնային տեղանքը եւ հյուրային զորքերի հատուկ դասավորությունը։ Անհարթ կամ կտրտված տեղանքում շարժվելիս այս մարտակարգը արագորեն խառնվում էր, երբ այդ ռազմիկների պատի մեջ առաջ են գալիս ճեղքվածներ, ինչից էլ օգտվում էր հակառակորդը։ Մյուս կարևոր հաղթաթուղթը, որը նրամանդական նախնին պատրաստվում էր կիրառել հակառակորդի դեմ, դա լեռնային տեղանքում հերամարտներ եւ անկանոն մարտը, երբ ֆալանգի արդեն իսկ նկարագրված առավելությունները պետք է չեզոքացվեն եւ հայերը պետք է շեշտադրեին վերջինիս թերությունների վրա։ Հայկը, տեսնելով լավ սպառազինված Տիտանյանին և նրա աջ ու ձախ կողմի ընդդիմ մարդկանց, կանգնեցնում է Ռամանյակին երկու եղբայրներով աջ կողմը, Կադմոսին իր ուրիշ երկու որդիներով ձախ կողմը, որովհետև սրանք աղեղ և սուր գործածելու մեջ հաջողակ մարդիկ էին, իսկ ինքը կանգնում է առջևից, մյուս բազմությունը կանգնեցնում է իր ետևում, դասավորում է մոտավորապես երանկյունի ձևով և հանդարտ առաջ է շարժվում։ Կարող ենք փաստել, որ Հայոց ծորի ճակատամարտը բացառիկ է սեպաձև խոյնթաց հարվածի կիրառման առաջին օրինակներից մեկը տալու առումով։ Այսինքն այս առումով Հայոց ծորի ճակատամարտը բացառիկ է ոչ միայն հայոց պատմության համար, այլև համաշխարհային պատմության մեջ այնևս իր ուրույն տեսքը ունի։ Հենց այդտեղ Բզնյած ծովի եզերքին է վճռվում Հայկյան ժողովրդի ապագան։ Հենց այդտեղ մեկ ընդմիշտ կկանեսվեր միջագետքի տիրակալը կամ էլ կորոշվեր հայոց լեռնաշխարհի ճակատագիրը։ Գիտակցելով պայի պատմականությունը մարտից առաջ Հայկը դիմում էր մարտիկներին։ Երբ մենք դուրս կգանք Բելի ամբոխի դեմ, պետք է աշխատենք այն տեղին պատահել, որտեղ կանգնած կլինի Բելը քաջերի բազմության մեջ, որպեսզի կամ մեռնենք եւ մեր աղը Բելի ծառայության տակ ընկնի, կամ մեր մատների հաջողությունը նրա վրա ցույց տանք, նրա ամբոխը ծրվի եւ մենք հաղթություն տանենք։ Եվ այսպես մարտը սկսված էր, միջագետքի ուժերն անցնում են կատաղի հարձակման։ Օգտվելով տեղանքից և հյուրային զորքի ռազմավարությունից, Հայկը կարողանում է շեշտակի հակառակորդով հետ շպրտել հակառակորդի առաջապահ ուժերը, այս կերպ հաղթանակի նժարը թեքելով հյուրայինների կողմը։ Ճակատամարտ իր համար տեսքով շարունակվեց բավականին երկար, այն ունեցավ արդեն այն տեսքը, որը նախատեսել էր մեր ավանդական նախնին, հակառակորդի ֆալանգի մարտակարգը սկսեց խառնվել և եկավ վճռական հարվածի պահը։ Խորենացին պետքի շատ գեղեցիկ է նկարագրում, որ Հայկը զգալով պահի վճռական նշանակությունը իրընտիր մարտիկների հետ միասին անցավ խոյնթաց անակնկալ վճռական հարձակման և ճեղքելով հակառակորդի ֆալանգի մարտավարությունը ընդհուպ մոտեցավ Բելին և իր ներձավոր զինակիցներին։ Այս անսպասելի սարսափելի դիպվածը տեսնելով, Տիտանյանը արքան զարհուրեց և ետ-ետ կաշվելով սկսեց բարձրանալ այն բլուրը, որտեղից իջել էր, որովհետև մտածում էր ամբոխի մեջ ամրանալ, մինչև ամբողջ զորքը հասնի, որպիսի նորից ճակատ կազմի։ Զգալով պայի վճռականությունը, Հայկը իր սակավաթի վարեստավար մարտիկներով կետային հարվածով ճեղքում է հակառակորդի բանակի կենտրոնը և գրոհում միջագետքի տիրակալի վրա մտնում է կատաղի նրամարդը։ Բելի հերթին, որը չէր նախատեսել հայերի հետ համար դիմադրությունը, նույնիսկ ժամանակ արդեն նախատեսում էր ստույցան հետ քաշվել, միանալ իր Միս Սորասյանը և նորից վերսկսել մարտը, սակայն չհասցրեց, Հայկը ընդհուպ մոտեցավ Բելին և իր լայնալիճ աղեղից մահացու միջաթափանց նետահարեց վերջինիս։ Ինչպես հայտնում է պատմիչը, պատմահայրը, նետը միջաթափանց անցավ Բելի զրահի և մարմնի միջով և մեջի կողմից դուրս եկավ, սա էլ այս առաջին բռնակալ արքայի մահվան պատճառը դարձավ։ Տեսնելով տապալված արքային, թշնամուն բանակը դիմեց խուճապահար փախուստի։ Այդ օրը Հայկի ռազմիկները կորցրին շուրջ 3000 մարտիկ, ոչնչացնելով թշնամուն 20000 զինվոր։ Շարունակությունը ևս եղավ Հայկ նահապետի նախատեսած տեսքով, քանզի տեսնելով իրենց զորավար արքայի մահը, այդ պահին բանակը հակառակորդի վերջնականապես խուճապի մատնեց և դիմեց փախուստի, ընդ որում այդ փախուստի մեջ վերջինս ներառեց նաև մարտադաշտին մոտեցող Մյուս Զորասյանը, այսինքն այստեղ ևս մենք տեսնում ենք ռազմավարական գրագետ գործողություն, երբ որ ըստ էության հարված հասցվեց հակառակորդին մինչև վերջինիս ուժերի միանալը։ Զավթիչները դուրս շպրտվեցին հայկական լեռնաշխարհի տարածքին, իսկ մարտադաշտում ընկած Բելի դիակը Հայկ նահապետի հատուկ հրամանով զմրսվեց և դրվեց բարձրադիր մի վայրում, որը հայերը հետագայում սկսեցին կոչել գերեզմանան։ Սրա իմաստը կայանում էր նրանում, որ այս ըստ էության ազդուցիչով Հայկ նահապետը
կարծես նախազգուշացնել բոլոր հետագա նվաճողներին, որոնք փորձ կանեն ներխուժել հայկական լեռնաշխարհ։ Հաղթանակելով պատերազմում հայկը առաջնորդեց իր ժողովրդին, տիրելով և զարգացնելով երկիրը արդեն խաղաղ երկնքի տակ։ Հազարամյակների խորքից մեզ հասած այս ճակատամարտը դարձավ անկյունաքարային և ուղենշեց այն ճանապարհը, որը հետագայում պետք է որդեգրեր մի ամբողջ ազգ, յուրաքանչյուր անգամ վերհառնելով օտարհարվածներից սասանված պետության ավերակներից և ինքնամոռաց պայքար մղելով ընդդեմ հզորագույնների, ով կհանդգներ սպառնալ հայկյան եզերքի ազատությանը։ Մնացեք խաղաղությամբ և հիշեք, որ հաղթում է այն կողմը, որը վստահ ոչ թե սպառազան բրոնզկին, այլ ներազան գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ազու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ սրտադրություններ կատարվում են։